Պատկերը համարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Չէ, ես եմ խոսքը ասելու։ Ուզում եմ մի ուզվեմ Էրիկ։ Ես ուզում եմ Էրիկ մի ուզվի։ Իսկապես մի քիչ-քիչ ուզվի։ Իրականում ես ավելի նման էր գորգորոցի, քան երկի։ Դու գոռում ես ամբողջ երկի ընթացքում, չեմ ուզում ենթադրեմ, որ մեր վրա էլ գոռում, որովհետև ոչ մի բան քեզ չեն կարել։ Դե պիտի չլսես, բան չասեմ։ Անցեք ձեր վճռներին։ Ես ասում եմ ձեզ ոչ։ Մի օր մի տենց արաշես Բերյանը, որովհետև հիմա իրականում շուտ է, ես ափսոսում եմ այն ինչ որ դու ունես, տեսնել եմ վիճակում, որ դու ունես հիմա։ Ցավոք։ Այո։ Սենց անցավ էդ, սենց պաչը։ Ես Մարիամն եմ, Մինասյան, 17 տարեկան, ապրում եմ Երևանում ծնողներիս հետ։ Երաժշտական կրթություն չունեմ։ Now that the stars are in your eyes, I'm շատ եմ սիրում պարել, զբաղվել կիբերսպորտով, դե խաղալ համակարգչային խաղալ, PlayStation եւ այլն։ Now when you turn the lamp down low, I'm beginning to see. Հարազատներս հավանեցին երգելը, դրանից հետո ես սկսեցի երգել։ Հիմնականում երգում եմ ջազ եւ բլյուզ ոճերի մեջ։ X-Factor իմ եղբայրը ասաց, որ հայտագրումները կան։ Ես մեծ հաճույքով եկա, հետագրվեցի։ Միշտ ասած մտավախություններ ունեի ու հիմա էլ ունեմ, բայց ամեն ձև պիտի հաղթահարեմ։ Երաշտական կրթություն, որ չունեմ, ինձ թվում է, որ շատ բաներ կարող է չկարողանամ բեմի վրա ցույց տալ։ Արվեստի մեջ ազատությունը ես շատ եմ սիրում։ Արվեստի մեջ լինել ազատ, դա ամենահաճելի բաներից մեկն է իմ համար։ Բարձես։ Բարձես, ներկայացեք։ Մարիամ Մինասյան։ Մարիամ ջան, ինչով եք զբաղվում։ Ընդունվել եմ Երևանի պետական հավանսարան, հեռակաբաժին։ Հեռակաբաժինը ո՞րն է։
Դե հերակա։ Հերակա, բայց ո՞ր բաժի։ Աստվածաբանական։ Աստվածաբանական։ Ես երկի հետ ինչ կապ ունեք։ Սիրողական երգում եմ։ Ինչ երաժշտություն եք սիրում երգել։ Հիմնականում ջազ, բլյուզ ոճի մեջ, բայց լսում եմ ամեն ինչ համարյա։ Լսում եք ամեն ինչ։ Եվ այսօր ինչ եք կատարելու։ Feeling Good, Michael Bublé կատարմամբ։ Հասկացա։ Լավ կատարեք։ Flying high, you know how I feel. Sun in the sky, you know how I feel. Breeze drifting on by, you know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life for me, and I'm feeling in the sea. You know how I feel. River running free. You know how I feel. Blossom on the trees. You know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life for me, and I'm feeling dragonfly out in the sun. You know what I mean, don't you know? Butterflies all having fun. You know what I mean. Sleepy days, wonder days, day. In this old world, there's a new world and a more for me. Մարիամ ջան, գիտեք, այսպես որ նայում եմ, ինչ-որ հետաքրքրություն ունեք։ Շնորհակալություն։ Շատ եք ուզում անցնեք, Մարիամ։ Այո։ Ինչ եք անելու վրա անցնեք։ Կփորձեմ ավելի լավ ներկայանալ հաջորդ փուլին։ Այո։ Շնորհակալություն։ Վալա չէ ես մի խոսքով այսօրվա։ Մարիամ ջան, ես ձեզ շատ եմ ուզում տեսնել, բայց ավելի լավ վիճակով եմ ուզում տեսնել։ Մի օր մի տենց առաջից բերանը, որովհետև հիմա իրականում շուտ է, ես ափսոսում եմ այն ինչ որ դու ունես, տեսնել եմ վիճակում, որ դու ունես հիմա։ Ես դրան հուսով եմ, որ ականատես կլինեմ մեր մյուս պրոյեկտներին, մի քիչ ավելի քեզ կայացած տեսնելիս։ Ես քեզ ասում եմ ոչ։ Հա, մենք ես ակնկալում եմ, որ դու կգաք էլի, մի քիչ ավելի կարծես։ Ստացյուն։ You know how I feel, blossom on a tree. Կյանքը դեռ առջևում է ու ամեն ինչ շատ լավ կլինի, հուսով եմ։ It's a new life for me, and I'm feeling good. Dragonfly out in the sun, you know what I mean, don't you know? Butterflies all having fun, you know what I mean.